Եթերում բանակ հաղորդաշարն է, հոսափողի մոտ է Հրայր Փաշայանը։ Այսօրվա ծրագրում առաջարկում ենք ունկնդրել։ Անցնող շաբաթվա մեկնարկին Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարար, Պաշտպանության բանակի հրամանատար, գեներալ-մայոր Կարեն Աբրահամյանը հրավիրել է ծառայողական խորհրդակցություն, որտեղ քննարկվել են համաբանակային նշանակության ընթացիկ ու առաջիկա անելիքների համալիրը։ Հրամանատարական կազմի մասնագիտական պատրաստվածությունն ու ունակությունները կատարելագործելու և տարբեր ստորաբաժանումների գործողությունները ներդաշնակելու նպատակով սեպտեմբերի 17-ին իրականացվել են ղեկավարման կետերի մարզումներ։ Ապրիլյան պատերազմում նահատակված հայորդիների հարազատները սեպտեմբերի 15-ին Արցախի թեմակալ առաջնորդ Խարքև արքեպիսկոպոս Մարտիրոսյանի ձեռամբ մկրտվել են և անդամակից դարձել քրիստոնեական վարդապետությանը։ Որերից Պաշտպանության բանակի կենտրոնական ենթակայության զորամասերից մեկի ուսումնանյութական բազայի վրա անց են կացվել հրամանատարական հավաքներ, որոնց մասնակիցները զորամասերի նորոգման վաշտերի հրամանատարներն էին։ Անհայտ կորած ազատամարտիկներ հասարակական կազմակերպության ղեկավար Վերա Գրիգորյանի գլխավորությամբ սատարում հայոց բանակի խմբի անդամները հերթական անգամ այցելել են հայրենիքի պաշտպաններին։ Արցախյան ազատամարտի նվիրյալներից մեկի մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանակիր Սլավիկ Էդուարդի Թամրազյանին է նվիրված հավերժի ճամփորդ ակնարկը։ Դիրքերում ծառայելը դժվար է, բայց պատվաբեր ակնարկում կպատմենք Պաշտպանության բանակի մարտական հերթապահություն իրականացնող զորամասերից մեկում դիրքապահի պատվաբեր առաքելությունը կատարող Շարքային Զավեն Ամիրյանի մասին։ Այս և այլ թեմաների մասին ավելի մանրամասն առաջիկա օպերներին։ Խորհրդակցություն Պաշտպանության նախարարությունում։ Անցնող շաբաթվա մեկնարկին Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարար, Պաշտպանության բանակի հրամանատար, գեներալ-մայոր Կարեն Աբրահամյանը հրավիրել է ծառայողական խորհրդակցություն, որտեղ քննարկվել են համաբանակային նշանակության ընթացիկ ու առաջիկա անելիքների համալիրը, ներկայացվել են այն հիմնական ուղղությունները, որոնք առաջնային ուշադրության կենտրոնում կլինեն բանակային ընթացիկ ուսումնական տարվա տվյալ ժամանակահատվածում։ Խորհրդակցությանը ներկայ են գտնվել բանակի հրամանատարի տեղակալները, շտաբի բաժինների և ծառայությունների պետերը, միավորումների և զորամասերի հրամանատարների իրենց տեղակալներով։ Մարզումներ։ Հրամանատարական կազմի մասնագիտական պատրաստվածությունն ու ունակությունները կատարելագործելու և տարբեր ստորաբաժանումների գործողությունները ներդաշնակելու նպատակով սեպտեմբերի 17-ին Պաշտպանության բանակի միավորումների և զորամասերի ներգրավմամբ իրականացվել են ղեկավար կետերի մարզումներ։ Մարզումների ընթացքում խաղարկվել են հակառակորդի հավանական գործողությունների բնույթից բխող դրվագներ, ստուգվել են զորքերի մարտական պատրաստականության բարձր աստիճանների բերման իրատեսությունը, ղեկավար կազմի կողմից իրավիճակի գնահատման, պաշտպանության կազմակերպման, որոշումների կայացման և ղեկավար կազմի պարտականություններից ու լիազորությունների բնույթից բխող այլ համալիր գործողություններ։ Շրջելով ծավալված ղեկավարման կետերում, Պաշտպանության նախարար, Պաշտպանության բանակի հրամանատար գեներալ լեյտենանտ Կարեն Աբրահամյանը հետևել է իրականացող մարզումների ընթացքին, ոլորտի պատասխանատուններից ճշտել ստեղծված իրավիճակում իրականացված քայլերն ու կոնկրետ անելիքները և իրադարձությունների հավանական զարգացումներից բխող որոշումներն ու մտահոգացումներն իրականացնելու հնարավոր ուղիները։ Այնուհետև պաշտպանական գերատեսչության ղեկավարը նկատված բաստողումների, զորքերի անընդհատ ղեկավարման և արկա միջոցներն ու հնարավորություններն առավել արդյունավետերին օգտագործելու նպատակով տվել է համապատասխանցություններ ու հանձնարարականներ։ Մարզումների ողջ ընթացքում հրամանատարական կազմի կողմից իրականացված գործողություններն ու տարբեր զորատեսակների միջև փոխգործակցության բարձր մակարդակը հերթական անգամ ցույց տվեցին, որ պաշտպանության բանակը ունակ է կատարել իրեն առաջադրված խնդիրը և իրական մարտական գործողությունների դեպքում ապահովել երկրի անվտանգությունը։ Իգիտություն Պաշտպանության բանակում պարտադիր ժամկետային ծառայություն անցնող անձնակազմի տեղեկացնում ենք, որ համաձայն բջջային հեռախոսներից օգտվելու նոր կանոնակարգի այսուհետ ժամկետային զինծառայողին թույլատրվում է ունենալ բացառապես տեսագրելու, ձայնագրելու, լուսանկարելու հնարավորություն և համացանցի հասանելիություն չունեցող բջջային հեռախոս։ Հաստատված կանոնակարգը խախտելու դեպքում զինծառայողը կենթարկվի կարգապահական տույժի, իսկ բջջային հեռախոսի մեջ ծառայողական կամ պետական բնույթի գաղտնիք պարունակող տեղեկություններ հայտնաբերվելու պարագայում հնարավոր է նաև քրեական պատասխանատվության։ Արգելի հայրենակիցներ, Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը զգուշացնում է. Հանուն զինծառայողների անվտանգության խստագույնս հորդորում ենք հետևել նոր կանոնակարգով սահմանված բոլոր պահանջներին, ինչպես նաև բջջային հեռախոսով չքննարկել զինվորական ծառայությանը վերաբերող թեմաներ, չթերագնահատելով անգամ ամենահասարակ հեռախոսի հնարավորությունները։
ապրիլյան պատերազմի մասնակիցների հարազատների մկրտություն։ Ապրիլյան պատերազմում նահատակված հայորդիների հարազատները սեպտեմբերի 15-ին Շուշիի Ղազանչեցոտ Սուրբ Ամենափրկիչ եկեղեցում Արցախի թեմակալ առաջնորդ Պարքև արքեպիսկոպոս Մարտիրոսյանի ձեռամբ մկրտվել են եւ անդամակից դարձել քրիստոնեական վարդապետությանը։ Կնքահայրներն էլ ապրիլյան պատերազմի մասնակիցներն էին, շարքայինից մինչև գեներալ ու գնդապետ։ Հանդիսավոր միջոցառմանը մասնակցել են նաև Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը, Պաշտպանության բանակի հրամանատար գեներալ-մայոր Կարեն Աբրահամյանը, մարզարաշճան պաշտոնյաներ եւ հյուրեր։ Ապրիլյան պատերազմում նահատակված հերոսների մարտական ընկերներն ու հարազատները մեծ ոգևորությամբ են մասնակցել խորհրդանշական միջոցառմանը, համարելով այն հերթական գործուն քայլը նվիրյալ տղաների կատարած արժևորելու և նրանց գործի շարունակությունը ապահովելու համատեքստում։ Հավաքներ միտված տեսական գիտելիքների ու գործնական հմտությունների բարձրացմանը։ Պաշտպանության բանակի ուսումնական տարվա պատրաստության պլանի համաձայն, օրերս Պաշտպանության բանակի կենտրոնական ենթակայության զորամասերից մեկի ուսումնանութական բազայի վրա անց են կացվել հրամանատարական հավաքներ, որոնց մասնակիցները զորամասերի նորոգման վաշտերի հրամանատարներն էին։ Երրորդ մասնագիտական հավաքները նպատակահաված էին խորացնելու մասնակիցների տեսական ու գործնական գիտելիքները, ինչպես նաև ստուգելու ուղղորդի սպաների մասնագիտական ունակություններն ու հմտությունները, ինչպես առօրյա ծառայության, այնպես էլ դաշտային ու հատկապես մարտական գործողությունների վարման պայմաններում։ Ընդգծելով նման ձևաչափով հրամանատարական հավաքների անցկացման կարևորությունը, Պաշտպանության բանակի սպառազինության շտաբի պետ գնդապետ Համիկ Հարությունյանը մեզ հետ զրույցում նշեց, որ բացի վերենշված նպատակներից, տարբեր զորամասերից ժամանած նորոգման վաշտի հրամանատարների մասնագիտական հավաքները հնարավորություն են տալիս փոխանակել առաջավոր փորձը, վերհանել ոլորտում առկա բաց թողումներն ու խնդրահարույց հարցերը, հմտանալ գործնականում, դաշտային պայմաններում սեփական պարտականությունների կատարման մեջ, ինչը չափազանց կարևոր է պատերազմական պայմաններում գտնվող մեր երկրի համար։ Այդ նպատակով տեսականին զուգահեռ առավել մեծ տեղ էր հատկացված գործնական պարապմունքներին, որի ընթացքում շրջելով ծավալված ուսումնական կետերով մասնակիցները ծանոթացան ու վերհիշեցին սպառազինության ու ռազմական տեխնիկայի տեխնիկական սպասարկման, դրանց նորոգման առանձնահատկություններին և հարց ու պատասխանի միջոցով ստացան իրենց ուզող հարցերի պատասխանները։ Լսենք հրամանատարական հավաքների ղեկավար, Պաշտպանության բանակի սպառազինության շտաբի պետ գնդապետ Համիկ Հարությունյանին։ Հավաքների անցակացում Պաշտպանության բանակի պատրաստության պլանի համաձայն ընդգրկված կազմը նորոգման վաշտի հրամանատարներն են ամբողջ Պաշտպանության բանակի զորամասերի։ Նպատակը կատարելագործել նորոգման վաշտի հրամանատարների գիտելիքները, ունակությունները։ Մենք պարապմունքները պլանավորել ենք ավելի շատ գործնական, որպեսզի մարտական գործողությունների ժամանակ դաշտային պայմաններում նորոգման աշխատանքների կազմակերպման ուղղությամբ բարձրացնենք նորոգման վաշտերի հրամանատարների ունակությունները և իհայտ բերենք առկա պրոբլեմները և խնդիրները, փորձենք այդ պրոբլեմները և խնդիրները լուծում տանք։ Մասնագիտական հավաքները կարևորեցին նաև մասնակից սպաները, ովքեր ակտիվ մասնակցելով տեսական ու գործնական պարապմունքներին, ուղղորդի նորամուծությունները կտարածեն տեղերում, նպաստելով մշտապես սարքին ու պատրաստ պարազինություն ու ռազմական տեխնիկա, ասել է թե մարտունակ ստորաբաժանումներ ունենալու գործին։ Լսենք պարապմունքի ղեկավար, կապիտան Օհան Գասպարյանին և հավաքի մասնակից ավակ լեյտենանտ Ծատուր Աղաջանյանին։ Մասնագիտական պատրաստությունից հանց է գացվում պարապմունք արդիականացված տեխնիկայի վրա Շուշանցյան բանակի կապի վաշտի հրամանատարների հետ և հանգույցի պետերի, ցուցադրում եք նոր տեխնիկան, անձնակազմին ուսուցանում եք տեխնիկայի մարտահրավերական բնութագրերին, շահագործման կարգին, ալեհավաքներին, բացազատման կարգին, տեխնիկայի նպատակն է ուսուցանել անձնակազմին տեխնիկայի մեր վաշտի հրամանատարների հետ, որպեսզի իրանք էլ ուսուցանեն ենթականներին, տիրապետեն վաղը չեմ հիշում, թե մարտական գործողություններ ժամանակ կարողանան օգտագործել այդ տեխնիկան և միշտ լինեն կապի մեջ։ Նման պարապմունքները անհրաժեշտ է իմ կարծիքով, որպեսզի մեր գիտելիքները ավելի ամեն ուսումնական փուլում ավելի աշատանան, որպեսզի մենք փոխանցենք մեր անձնակազմին, որպեսզի մեր նորոգումը կատարվի ավելի ճիշտ և որակով։ Ստացած գիտելիքները մենք գնում ենք մեր զորամասեր և այնտեղ մեր անձնակազմին փոխանցում, որպեսզի ավելի լավ կատարելագործված կատարեն իրենց աշխատանքները։ Ընդհանրացնելով իրականացված աշխատանքները, կարող ենք ասել, որ նմանատիպ հավաքները հանդիսանալով հրամանատարական պատրաստության կարևոր բաղկացուցիչները հնարավորություն են ընձեռում ոչ միայն կատարելագործելու մասնակիցների գիտելիքներն ու կարողությունները և կատարել փորձի փոխանակում, որոնք նոր թափ կարգավորեն Պաշտպանության բանակում ոլորտի ապահովման գործընթացը առավել արդյունավետ և նպատակային կազմակերպելու համար,
այլև օգնում է վերադաս հրամանատարությանը առավել ճշգրիտ պատկերացումներ կազմելու յենթականների ունակությունների մասին եւ ըստ այդը հետագա պատրաստության գործընթացը կազմակերպել առավել հասցեական ու նպատակային։ Արցախի հանրապետության պաշտպանության նախարարությունը պայմանագրային հիմունքներով ծառայությանը հրավիրում մինչև 40 տարեկան պահեստազորայինների հետևել մասնագիտությունների գծով. էքսկավատորավար, բուլդոզերավար, գրեյդերավար, շարժիչագործ, ավտոէլեկտրիկ, գազաէլեկտրաեռակցող, հականագործ, վարորդ, ծագրավոր, հրաձիգ, նռնակաձիգ, գնդացրորդ, դիպուկահար եւ այլն։ Ծառայության ընթացքում պայմանագրային զինծառայողները կօգտվեն զինծառայողների եւ նրանց ընտանիքների սոցիալական ապահովման մասին Արցախի հանրապետության օրենսդրությամբ նախատեսված բոլոր իրավունքներից ու արտոնություններից։ Ծառայության ժամկետը սահմանվում է ըստ կողմերի միջև կնքված պայմանագրի պահանջների։ Տեղեկացնում ենք, որ պաշտպանության բանակում ներդրված նոր կարգի համաձայն պայմանագրային հիմունքներով ծառայության ընդունված զինծառայողների ծառայողական պայմանների բարելավման արդյունքում վերջիններիս հնարավորություն կտրվի շաբաթ եւ կիրակի օրերին զբաղվել իրենց ընտանեկան ու կենցաղային հոգսերով։ Իսկ հունիսի 1-ից նրանց տրամադրվող դրամական բավարարման չափը կախված ծառայողական առանձնահատկությունից արդեն իսկ աճել է 15-25%-ով։ Առավելման ամասն տեղեկություններ ստանալու համար ցանկացողները կարող են դիմել տարածքային զինկոմիսարիատ կամ պաշտպանության բանակի կազմերի բաժին։ Հերթական այցը հերթական զորամաս։ Անհայտ կորած ազատամարտիկներ հասարակական կազմակերպության ղեկավար Վերա Գրիգորյանի գլխավորությամբ Սատարում հայոց բանակի խմբի անդամները իրենց երախտագիտությունը զինվորներին հայտնելու նպատակով հերթական անգամ մեկնեցին Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակի հյուսիսային ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկը։ Հյուրերը ցանոթացան զորամասի հրամանատարության և շարքային զինծառայողների հետ, հետաքրքրվեցին զինվորական առօրյայով։ Խումբը իր հետ նվերներ էր բերել, որոնք հանձնեցին զինվորներին։ Վերա Գրիգորյանը նշեց, որ նմանատիպ բազմաթիվ այցեր նա կազմակերպում է Պաշտպանության բանակի գրեթե բոլոր զորամասերում, ընդդուք մինչև Հայաստանի Հանրապետության սահմանամերձ զորամասեր։ Իր խոսքով հանդես եկավ նաև Արցախի Հանրապետության Ավանստանի Պատերազմի Վետերանների Միության Հասարակական Կազմակերպության վարչության անդամ Պահեստազորի փոխգնդապետ Զաքարյանը։ Նա նույնպես միացավ երախտիքի և շնորհավորանքի խոսքերին։ Նվեր ստանալուց հետո մի շարք զինվորներ արժանացան պատվոգրերի։ Այցը եզրափակվեց համերգով, որը զինվորներին փոքրինչ լիցքաթափվելու հնարավորություն տվեց։ Իսկ կրտսեր սերժանտ Բաղդասարյանը կիսվեց իր տպավորություններով, ցանկանալով, որ նման այցերը ավելի հաճախ կազմակերպվեն։ Հավերժի ճամփորդը։ Արցախյան ազգային ազատագրական շարժումը նոր էջ բացեց հայ ժողովրդի նորագույն պատմության մեջ։ Իր հայրենիքում ազատ ու անկախ ապրելու արցախայության արդար պահանջը համախմբեց ողջ հայությանը։ Մեծ թե փոքր, այլ թե ջահել, ոտքի ելան վասն հայրենյանց, արդիական դարձան Եղիշե Չարենցի խոսքերը, ով հայ ժողովուրդ, քո փրկությունը, քո հավաքական ուժի մեջ է։ Սակայն այս ճանապարհին բազում քաջորդիներ կորցրենք, որոնց անուններն արժանի են հիշատակության, իսկ կատարած սխրանքները ընդօրինակման։ Արցախյան ազատամարտի նվիրյալներից մեկն էլ մարտական խաչ երկրորդ աստիճանի իշխանաշանակիր Սլավիկ Էդվարդ Թիթամրազյանն է։ Ծնվել է Մարտունու շրջանի Թաղավարտ գյուղում։ Տեղի միջնակարգ դպրոցն ավարտելուց հետո ձեռք է բերել դերձակի մասնագիտություն, իսկ խորհրդային բանակում ծառայությունն ավարտելով վերադարձել հայրենի գյուղ, ընդհամագրվել է արցախյան պայքարին։ 1992 թվականի ամռան սկզբներին ադրբեջանական կողմից ձեռնարկված լայնամասշտաբ գործողությունները ցույց տվեցին, որ Արցախում կանոնավոր ստորաբաժանումների ստեղծումն անհետաձգելի պահանջ է։ Ուստի, ինչպես մյուս բնակավայրերում, 1992 թվականին ստեղծվեց նաև Կարմիր շուկայի 21-րդ մոտոհրաձգային գումարտակը։ Գումարտակի հետախուզական դասակի հրամանատար նշանակվեց Սլավիկ Թամրազյանը։ Որպես հետախուզական դասակի հրամանատար ակտիվ մասնակցություն է ունեցել Մարտունու, Ֆիզուլիի շրջանում ծավալված մարտերին, մասնակցել է Ղաջարի, Աղդամի, Գևորգավանի համար մղված ռազմագործողություններին։ 1993 թվականի հունվարի 4-ից 5-ը գումարտակի համար ամենածանր ու դաժան օրերից էին։ Գևորգավան տեղամասի բարձունքներից մեկում, որը նախորդին էր ազատագրվել ինքնապաշտպանության ուժերի կողմից և հանձնվել գումարտակի մարտիկների պաշտպանությանը, թշնամին անցավ հանկարծակի հարձակման։ Գրոհն իրականացվում էր գիշերային պայմաններում և մեծականակ ուժերով։ Չնայած դիրքային առավելությանը, հարձակումն այնքան անսպասելի էր, որ հայկական ուժերը ստիպված էին մարտերով թողնել բարձունքում զբաղեցրած իրենց դիրքերը և ի հետ քաշվել։ Անհավասար մարտում հայկական կողմն ունեցավ շատ կորուստներ։ Ռսլղայա բարձունքի համար մղված մարտում զոհվեց նաև հետախուզական դասակի հրամանատար Սլավիկ Թամրազյանը։ Նա ընդամենը 21 տարեկան էր, ամուսնացած չէր,
չէր հասցրել վայելել կյանքի ուրախությունները, իսկ ահա իրենի հողը պաշտպանել նա հասցրեց, որի համար չխնայեց երիտասարդ կյանքը, անկատար թողնելով բազում երազանքներ։ Հայրենիքին մատուցած ծառայությունների և ցուցաբերած արիության համար Սլավիկ Թամրազյանը պարգևատրվել է մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանով։ Սեպտեմբերի 16-ին նա կդառնար 48 տարեկան։ Դիրքերում ծառայելը դժվար, բայց պատվաբեր առաքելություն է։ Արդեն 1 տարուց ավել է, ինչ Զավեն Ամիրյանը ծառայում է Պաշտպանության բանակի մարտական հերթապահություն իրականացնող զորամասերից մեկում և կատարում դիրքապահի պատվաբեր, բայց միևնույն ժամանակ բարդ և պատասխանատու առաքելությունը։ Զավենի ծառայության մեծ մասն անցել է զորամասի լավագույն ստորաբաժանումներից մեկում՝ Հմուտ և Խստապահան սպաների հրամանատարությամբ։ Շարքային Զավեն Սմբատի Ամիրյանը ծնվել է 2000 թվականի մարտի 26-ին Շիրակի մարզի Զույգախպուր գյուղում։ Ավարտելով ծննդավայրի Միքայել Նալբանդյանի անվան միջնակարգ դպրոցը, ընդունվել է Գյումրու Պոլիտեխնիկական համալսարանի տնտեսագիտության բաժինը։ Առաջին կուրսն ավարտելուց հետո զորակոչվել է ծառայության և համալրել հայրենիքի պաշտպանների շարքերը։ «Ես մշտապես երազել եմ ծառայել հայոց բանակում»։ Անկեղծ ասած, պատկերացումներս այլ էին։ Ուրիշ ձև էի պատկերացնում ծառայությունը։ Սակայն զորակոչվելուց կարճ ժամանակ անց ես հասկացա, որ ծառայության եմ անցել կարգապահ, հայլում մարտական ուղի անցած զորամասում ու պետք է ծառայեմ հարուստ զինվորական կենսագրություն ունեցող սպաների հրամանատարությամբ։ Ուզում եմ վստահեցնել, որ հպարտ եմ դրա համար»,- ասում է Զավենն ու հավելում. «Կցանկանամ, որպեսզի մեր բոլոր երիտասարդներն էլ ծառայեն հայոց բանակում, քանի որ հայրենիքի պաշտպանությունը յուրաքանչյուրիս պարտքն է, և այն պետք է իրականացվի նվիրումով ու պատասխանատվությամբ»։ Շարքային Ամիրյանի համոզմամբ բանակի ուժը առաջին հերթին կարգապահության մեջ է, ու եթե ունենանք կարգապահ զինծառայողներ, անկասկած ունենանք նաև կարգապահ ստորաբաժանումներ։ Լինի մարտական դիրքում, թե զորամասի մշտական տեղակայման վայրում, մեզ համար առաջնայինը կարգապահությունն է, քանի որ դա է բոլոր հաջողությունների գրավականը։ Իսկ հարաբերություններում մենք առաջնորդվում ենք ընկերականության և անդրուժողականության սկզբունքով։ Զորամասի և մեր ստորաբաժանման հրամանատարների ամենօրյա աջակցությամբ, տարաբնույթ պարապմունքների, մարզումների ու զորավարժությունների միջոցով անընդհատ կատարելագործում ենք մեր գիտելիքները, բարձրացնում դաշտային վարժվածության մակարդակը, որպեսզի կարողանանք դիմակայել հակառակորդի սադրանքներին։ Հպարտությամբ կարող եմ ասել, որ այսօր ունենք մարտունակ ու հզոր բանակ, որի շարքերում ծառայելը պատիվ է յուրաքանչյուր զինվորի համար, և իզուր չէ, որ զինվորական կյանքի 2 տարիները հիշվում են ամբողջ կյանքի ընթացքում»,- եզրափակում է շարքային Զավեն Ամիրյանը։ Եթերում բանակ հաղորդաշարի հերթական թողարկումն է, կհանդիպենք մեկ շաբաթ անց։